Մենք կատարում ենք մեր կանոնադրությունով ֆիքսված գործընթացները և ժամկետները։ Անցած ժամանակաշրջանի վերաբերյալ ես կարճ հաղորդագրություն կտամ, մեր կես տարվա աշխատանքի վերաբերյալ, որից հետո ավանդական մեր բանաձևը կընդունենք, եթե կան հարցեր, առաջարկներ, ասեք, ինչ որ եթե քննարկելու թեմաներ եք տեսնում, հետո քննարկենք հարց ու պատասխանով մի փոքր, ձեզ ներկայացնեմ, ինչ ենք մենք արել միասին բոլորս անցած ժամանակահատվածում։ Սա ուրեմն մի շարք թեմաներ են, որոնք մենք մշտապես բարձրացրել ենք։ Նախ եւ առաջ իհարկե դա Արցախի թեման էր, որը բոլոր հնարավոր միջոցներով բարձրացնում ենք և Արցախի վերաբերյալ տալիս ենք մեր կոնկրետ լուծումները, ինչպես անել, որպեսզի չլինի այնպես, ինչպես եղավ թեկուս 3-3 չառաջորը և կլինի դեռ շատ ու շատ։ Ընդհանուր հետևյալն է, ամերիկացիները շտապում են հարցը լուծել, մինչև ռուսները ավարտեն իրենց գործընթացները Ուկրաինայում։ Այսինքն աշնան ընթացքում կլինեն խնդիրներ, որովհետև ռուսները մինչև նոյեմբեր-դեկտեմբեր դեռ այդտեղ գտնում են գործընթացների մեջ հաստատ և ամերիկացիները այդ առումով շտապում են։ Շտապում են, որպեսզի վերջնականապես հայաթափեն Արցախը և գրավեն Սյունիքը։ Սա իրենց նպատակն է։ Ասելով ամերիկացիներ, իհարկե թուրքերը, ադրբեջանցիները իրենց հետ են, դուք գիտեք դա, և մենք խնդիր ունենք դա կանխելու։ Կանխելու ձևը իհարկե Նիկոլի հրաժարականն է, բայց որպեսզի դրանից հետո չկա մեկ ուրիշը, որ ավելի վատանի, որովհետև կան ուժեր, ովքեր շատ ավելի շատ են տրամադրված, ուրեմն շատ ավելի շատ են բզբզում այն թեման, որը բերում է պատերազմը։ Այսինքն պատերազմ մեզ պետք չի, մենք դա հասկանում ենք, մեզ պետք չի նաև այսպիսի խաղաղություն, ինչպիսին Նիկոլն է առաջարկում, բայց դրա համար պետք են այնպիսի փորձառու քաղաքական և պետական գործիչներ, ովքեր գիտեն ինչպես պետք է վարես քաղաքականությունը, և առաջերդին այդ գործիչները պետք է ունենան վստահություն այն կենտրոնում, որը որ այսօր ապահովում է Արցախի և Հայաստանի անվտանգությունը, այսինքն Մոսկվայում։ Արցախի անվտանգությունը իհարկե կապված է այդպիսի գործընթացների հետ, և առաջերդին կապված է 3 հիմնական գործընթացների հետ. ուժեղ բանակ, ուժեղ տնտեսություն, որը որ նախապատրաստված է պայքարելու ռազմական դրության ժամանակ, և ուժեղ դաշնակցային հարաբերություններ, որոնք վստահելի են, իհարկե խոսքը Ռուսաստանի մասին է։ Եվ դրա համար մենք ունենք այս թեման որպես առաջնային, իսկ այդ թեման նշանակում է ամբողջ ուժով մենք պետք է պաշտպանենք Արցախը, բայց պաշտպանենք ոչ թե զուտ դրա մասին խոսելով կամ բարձր որալով, այլ առաջարկելով ծրագրեր և առաջարկելով լուծումներ։ Հաջորդ թեման, որ մենք մշտապես պահել ենք ինչպես տասնամյակներ շարունակ, այդպես էլ այս ես տարվա ընթացքում, դա ավանդական արժեքների պաշտպանությունն է, և պետք է հասկանալ, որ երբ որ մեր վզին փաթաթում են, այսպես ասած, ժողովրդավարացում, չգիտեմ ինչ, իբր թե ժողովրդավարական արժեքներ, կարող եմ ասել հետևյալը, որ 30 տարի մենք պայքարում ենք, այսպես ասած, ժողովրդավարության համար, մեր ամբողջ ազգով, մեր միտքը է դեր ժողովրդավարություն պաշտպանելը, իսկ այս վերջի 4 տարին դա դարձրեցին պարզապես կուլտ, այսպես ասած, կրոնի նման մի բան, սակայն այդ նույն ժամանակահատվածում Ադրբեջանը ոչ ժողովրդավարությամբ չէր հետարգրվում, այլ կառուցում էր տնտեսություն և բանակ։
դրանով մենք պետք է կարողանանք հասկանալ, թե ո՞րն է առաջնային, ո՞րը երկրորդական։ Եվ ավանդական արժեքները, երբ որ ժողովրդավարության անվանտակ փորձում են ոչնչացնել ավանդական արժեքները, մեր ազգային արժեհամակարգը, իհարկե մենք դրան կարողացանք դեմ կանգնել և դրա առաջը փորձում ենք պահել, համենայն դեպս մինչև օրս այդ ուղղությամբ լուրջ ճակատ ենք տվել, լուրջ մարտեր ենք տվել և ավանդների հետ կապված և ուրեմն ավանդական հայ ընտանիքի երեխաների դաստիարակության, այդ ամենը մենք համարում ենք առաջնային և կարողանում ենք պահել։ Մեր հերթական թեմաներն են, որոնք մշտապես աչքի առաջ ունենք և պահում ենք, դա այն է, որ մենք պետք է հասկանանք, որ այսօր նաև մեր դաշնակիցը ունի աջակցության կարիք, այսինքն Ռուսաստանը, և ճիշտ է, մենք շատ, ասես, բանով չեն կարող օգտակար լինել, բայց գոնե բավական աջակցություն պարտավոր ենք ցույց տալ։ Դա պետք է առաջին մեզ, որպեսզի այն վստահությունը, որը որ անհրաժեշտ է, մենք կարողանանք ապահովել։ Եվ այս առումով մենք ուշադրության կենտրոնում ենք պահում Ուկրաինայում գործողությունները, Դոնբասում, ՆԱՏՕ-ի և հատկապես ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի առաջխաղացման փորձերը, Հայաստանում կենսալաբորատորիաների վտանգավոր գործունեությունը և մենք նաև, երբ որ փորձեր եղան թիրախավորել ռուս խաղապահաներին, մենք այդ փորձերին ակադրվեցինք և ապացուցեցինք, որ այն նրանք, ովքեր փորձում են խաթարել հայ-ռուսական բարեկամությունը, ովքեր փորձում են ռուս խաղապահաներին թիրախավորել, խաղում են Թուրքիայի և Ադրբեջանի օգտին և կատարում են այդ շատ, ինչ ասեմ, ոչ միայն անշնորհակալ է, պարզապես դավաճանական գործողությունները։ Դուք գիտեք, որ մեր ուսակցության ներկայությունների խորհրդի երեք նիստերի ընթացքում եղել են որոշումներ, որ մենք ոչ միայն մասնակցում ենք ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ անուննորմության շարժմանը, այլև ինչ որտեղ մեր կուսակցությունը այդտեղ ունի իր կազմակերպչական առանցքային դերերը, այլ մեր բարեկամ կուսակցությունների, անհատների, հասարակական կազմակերպությունների, հայրենակցական միությունների, լրագրողների հետ միասին ձևավորվել է շատ կուր մի թիմ, որտեղ իհարկե մենք որպես կուսակցություն նույնպես ունենք մեր անելիքը, աշխատանքը, պարտականությունը և ասելիքը։ Այս առումով մեր բազմաթիվ միջոցառումներ կազմակերպել ենք այդ արդեն ավելի մեծ թիմով, շարժման թիմով և այդտեղ ունենք բավականին լուրջ առաջընթացներ, բավականին լուրջ հաջողություններ և բարև ձեզ, պարոն Բաբասարյան, և ուրեմն մենք այս առումով կատարել ենք մի շարք աշխատանքներ, մասնավորապես ստեղծել ենք աշտարակի այս կիսամյակի մասն է խոսքը, կիսամյակում ստեղծել ենք աշտարակում և Մասիս քաղաքում մեր կառույցները, հանդիպումներ ենք ունեցել միջազգային կազմակերպությունների, դիվանագետների, դեսպանների հետ, մասնավորապես Բելարուսի և Ռուսաստանի դեսպանների հետ, կազմակերպել ենք կլոր սեղան, որը նվիրված էր Հայոց բանակի 30-ամյակին և շատ կարևոր միջոցառում արեցինք, որովհետև դուք գիտեք, բանակը այսօր Հայաստանում ընդունված չէ, որ բանակի վերաբերյալ կազմակերպեն միջոցառումներ, փորձում են ամեն ինչ անել, որպեսզի բանակը մղվի հետ իմ պլան և ուրեմն այսպես ասած ուշադրության կենտրոնում չլինի։ Մենք արեցինք դա, մենք կազմակերպեցինք շատ կարևոր ֆորում, կանանց ֆորում աշխարհ առանց նացիզմի և հանուն ավանդական արժեքների։ Այդ տեսակետից
կարևոր էր այդտեղ նաև ռուս պատգամավորների մասնակցությունը, մասնավորապես Միլոնովի, որ գիտեք, որ Վիտալի Միլոնովը բավականին հայտնի գործիչ է, ով պայքարում է հանուն ազգային արժեքների։ Կազմակերպել ենք Իկետ անունի դեսպանատան դիմաց և նույն օրը իրաջակցություն Ռուսաստանի։ Կազմակերպել ենք Իկետ կենսաբանական լաբորատորիաների դեմ Հայաստանում, պահանջելով դրանք հանել Հայաստանից։ Մարտի 19-ին կազմակերպել ենք շատ հզոր հանրահավաք և երթ ընդդեմ նացիզմի և իրաջակցություն Ռուսաստանի գործողությունների։ Կազմակերպել ենք հրիմի օրերը Հայաստանում, շատ էլի պարահեղ միջոցառումների շարք էր և ծաղիկների տեղադրում, Հայոց ցեղասպանության զորերի հիշատակին և կոնֆերանս և համերգ և բազմաթիվ միջոցառումներ, որոնք իհարկե շատ տպավորիչ էին, որովհետև Հայաստանում նման միջոցառումները այս ոճով, այս մակարդակով իհարկե ոչ ոք չի կազմակերպել և չի կարող կազմակերպել։ Բացի դրանից մենք նկարահանել ենք մեր իրավունք ստուդիայում առաջի ֆիլմն է և այստեղ Արամին պետք է ողջունեմ նաև, որ մենք կարողացել ենք նկարահանել այդ ֆիլմը «Ուխտագնացություն դեպի Ղրիմ», եղավ դրա պրեմիերան Հայաստանում, հետո մի քանի ամիս հետո ես դատարա Ղրիմ, Կերչ քաղաքում եղավ դրա պրեմիերան, և այդ ֆիլմով մենք ուրեմն իհարկե ցույց ենք տալիս հայ ժողովրդի հսկայական ներդրումը Ղրիմի զարգացման մեջ, և էլի պետք է ցույց տանք, ձեզնից շատերը եղել են ֆիլմի պրեմիերային այստեղ Մոսկվայի տանը, ով էլ չի եղել, եթե կլինի ցանկություն, կազմակերպենք այստեղ մի ուրիշ օր ցուցադրենք, մենք ունենք դրա հնարավորությունը, էկրանը, և կարող ենք այդպեսի մի ֆիլմ ցուցադրել, կարող ենք դա անել նաև երիտասարդների համար այդ ֆիլմի ցուցադրությունը և այլն։ Կազմակերպել ենք համերգ նվիրված հայ-ռուսական դիվանագիտության 30-ամյա տարեդարձին, նույնպես լավ անցավ այդ ամենը։ Մայիսի 9-ին կազմակերպել ենք անմահ գունդ ակցիան մոնումենտում և նման բազմաթիվ և բազմապիսի միջոցառումներ, որոնք շատ ցցում էին և ուրեմն մեր հասարակությանը մենք ուղենշում էինք, տալիս ենք այն ուղենիշները, որպեսի հասարակությունը չմոլորվի այն կեղծ պրոպագանդայի մեջ, որը իրականացնում են ամերիկյան, անգլիական և այլ եվրոպական, թաքնված թուրքական, թաքնված ադրբեջանական միջոցները, խարուշամիջոցները և ապակողմնորոշում են մեր հասարակությունը։ Ասեմ նաև, որ մենք ունենք ինչպես միշտ մեր լրատվական, տեղեկատվական բլոկը, շարժման կայքն է ստեղծվել, Սայուս կետ իրավունքը, որը արդեն անցած ամիս ունեցավ 140,000 դիտում, իրավունքի կայքը, դուք գիտեք, որ ըստ էության մի ամիս մեր դեմ կազմակերպեց այդպես այդ դիվերսիա, կայքը, ֆեյսբուքյան էջը և այլն, որի արմատները մենք գիտենք, որտեղ են տանում, բայց մենք դա էլ հաղթահարեցինք և կայքը պրակտիկապես թե մի ամիս չաշխատեց, բայց մենք կարողացանք ունենալ 1,140,000 դիտում, ինչը բավականին լավ թիվ է, ճիշտ է, այդ մի ամիսը իրա դեր է խաղաց և նախորդ տարվա համեմատ մի փոքր մի քանի տոկոս պակասել էր դիտումները, բայց վերականգնվել է։ Տպագրվում էր իրավունք թերթը, որը մենք 61,000-ից ավել թերթ է վաճառվել այս ընթացքում, իսկ
Եթե հաշվենք ամեն մի թերթը 5 հոգի է կարդում, պատկերացրեք, որ 300 000 մարդ շփվել է մեր գաղափարների հետ, իսկ դա հսկայական թիվ է։ Սոցցանցերում բաժանորդագրության թիվը հասել է 40 000-ի։ Այսինքն, քարոշչական ճակատում մենք նույնպես ակտիվ աշխատում ենք, և մեզնից յուրաքանչյուրի աշխատանքն է այդ քարոշչական մեր հնարավորությունները հասցնել էլ ավելի բարձր մակարդակի, ավելի շատ վաճառել թերթ, ավելի շատ ունենալ բաժանորդ մեր սոցցանցերում, հա, մեր Facebook-ի էջն է, Telegram-ն է, Twitter-ն է, YouTube-ն է, և այլ, և այլ։ Ասեմ, որ մի շատ կարևոր գործ եղավ այս ընթացքում, որ մեր շարժման շրջանակում ձևավորվեց երիտասարդական թեև, և այստեղ մենք հրավիրեցինք Սոնա Աղաքյանին, որը իր վրա վերցրեց այդ ծանր կազմակերպչական գործը, որի համար իհարկե շնորհակալ ենք, և դա նույնպես շատ կարևոր է, և ձեր բոլոր հնարավորություններով և ձեր շրջապատում երիտասարդներին մղեք, ուղեք դեպի այդ երիտասարդական թևը, որտեղ ծրագրերը շատ են և լինելու են այդ շատ հետարքիր միջոցառումներ։ Խոսելով աշխատանքի մասին, ես երկար չեմ ուզում թվարկել ամեն ինչ ինչ-որ արվել է, ամեն դուք տեղյակ եք, բոլոր դեպքերում շատ ակտիվ աշխատանք է կատարվել, մոտակա գործերից ասեմ, որ մենք նշելու ենք Օշականի ճակատամարտի 195-ամյակը, որը շատ կարևոր իրադարձություն է, և 195 տարի առաջ ռուսական զորքը պաշտպանեց Էջմիածինը և թույլ չտվեց, որ մեր միակ կազմակերպչական ինստիտուտը, այսինքն եկեղեցին, ոչնչանա։ Եվ օգոստոսի 29-ին 195-ամյակն է, և մենք կազմակերպելու ենք այդ միջոցառումը, մեր ազգանազը արդեն սկսել է նախնական աշխատանքները, Վարդանն մասնակցում է այդ նախնական աշխատանքներին, բայց մենք բոլորիդ անպայման ուրեմն պետք է այս գործին մասնակից դարձնենք, մի փոքր ավելի մոտ դեպի այդ օրերը կտեղեկացնենք նաև որտեղ է լինելու միջոցառումները և ինչ կարգով։ Այսքանը, ինչ վերաբերում է անցած ժամանակատվածում, խոսքը կես տարվա մասին կատարված աշխատանքներին, մենք ունենք նաև բանաձևի նախագիծ, որը մեր խորհրդի կողմից պետք է քննարկենք և ընդունենք, և ես մի հարց, որ արդեն եկող տարի մոտենում է համագումարի ժամանակահատվածը, և որպես որոշում պետք է ընդունենք երևի թե գարնանը անենք մեր հերթական 26-րդ, չէ, 26-րդ համագումարը, որովհետև նախորդից արդեն անցել է, ու այդ ժամանակ անցած կլինի 4 տարին, որը որ մեր կանոնադրական պահանջն է։ Եվ պետք է այսօր նաև այդ որոշում ընդունենք։ Եթե հարց չկա մեր նախ այս մի փուլի վերաբերյալ, եթե կա, խնդրեմ, չկան հարցեր։ Այդ դեպքում ես ընթերցեմ բանաձևը և հետո անցնենք հարց ու պատասխանի և հաստատումների։ Սիմ ներկայացուցիչների խորհրդի բանաձև։ Սիմ ներկայացուցիչների խորհուրդը արտահայտում է խորը մտահոգությունը Հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շուրջ տեղի ունեցող ճակատագրական գործընթացներով, որոնք հարցականի տակ են դրել ոչ միայն Հայաստանի և Արցախի պետականությունը, այլև անգամ Հայ ժողովրդի գոյությունը իր պատմական տարածքների վերջին հողակտերի վրա։ Արձանագրում ենք հետևել, Հայ ժողովրդի անզնուրած պայքարը միասնականության դրսևորում բերում են հերոսական մարտերում կերտած հաղթանակի, ինչպես եղավ արցախյան առաջին և քարոյա պատերազմներում։ Սակայն ռազմիդաշտում ձեռք բերված հաղթանակները երբ չեն ամրապնդվում ազգային շահերի վրա հիմնված
և ճշգրիտ հաշվարկված դիվանագիտությամբ, ինչպես նաև բանակի հզորությամբ, հզորացմամբ, անգամ հաղթանակած ճակատամարտերի պայմաններում ունենում են կորուստներ հաճախ հանդարնալի։ Այս պետականության անվտանգությունը պետք է հիմնված լինի ուժեղ բանակի և ազգային դիվանագիտության վրա։ Առանձին-առանձին այդ երկու բաղադրիչներից որևէ մեկը չի կարող ապահովել հայկական պետականության շարունակականությունը և հարատևումը։ Երկրորդ, Հայաստանի իշխանությունների փորձերը ապագան կապել արևմուտքի հետ անգեցնում են հայ ժողովրդի համար մեծագույն ողբերգության, իսկ Հայաստանի Հանրապետության համար տարածքային ծանրագույն կորուստների։ Միացյալ Նահանգների եվրոպական երկրների գեղեցիկ պատետավորված խոստումները Հայաստանի պայծառ ապագայի վերաբերյալ իրականում վերենացվում խաբերության, հիասթափության և ազգակործան հետևանքների։ Արևմտյան երկրների և հատկապես անգլոսաքսական քաղաքականությունը, որպես կանոն արհամարել է հայ ժողովրդի շահերը և Հայաստանը դիտարկել միայն որպես Ռուսաստանի դեմ գործողությունների համար գործիք կամ պլացդարմ, դրա ապացույցն է Հայաստանի առաջին հանրապետության տարիներին անգլական զորքերի գործողությունները հարավային Կովկասում։ Երրորդ, Հայաստանի տարանջատումը Ռուսաստանի դաշնակցային հարաբերություններից առավել ևս հակառակվելը Ռուսաստանի աշխարհակրական շահերին անխուսափելիորեն բերում է թուրք-ադրբեջանական առաջխաղացմանը Հայաստանի հանդեպ ագրեսիայի, հայկական տարածքների օկուպացիայի, պետականության և ինքնիշխանության փաստացի կորուստի։ Անկախ ճորրորդ, անկախ Թուրքիա և Ադրբեջանի հետ կնքած պայմանագրերից, վերջիններս Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ ունեն մեկ անփոփոխ ռազմավարություն՝ վերացնել հայկական պետականությունը և հայ ժողովրդի քաղաքական սուբյեկտայնությունը, և բոլոր հնարավոր դեպքերում Թուրքիան և Ադրբեջանը այն փորձում են իրականացնել։ Թուրքիայի ռազմավարական նպատակն է իր գերիշխանությունը հաստատել ամբողջ Հարավային Կովկասում հետագա ծավալապաշտական գործընթացները զարգացնելու համար։ Թուրք-ադրբեջանական հարաբերությունները խարխսված են մեկ ազգ երկու պետություն սկզբունքի վրա և հնարավորության դեպքում վերջիններս ձևավորում են դաշնակցային պետություն, դա եղավ ինչպես 1918-20 թվականներին, այդպես էլ ներկայումս։ Թուրքիայի կայսերապաշտական դրսևորումները Հարավային Կովկասում կարող է կանխել միայն Ռուսաստանը։ Ռուսաստանը շարակարակական շահերից բխում է հայ ժողովրդի և նրա ձևավորված պետականության ամրապնդումը իր պատմական հողերում, որի համար Ռուսաստանը սկսեց 19-րդ տարից և մինչև օրս կատարել և շարունակում է կատարել գործունը և հայ ժողովրդի համար ճակատագրական նշանակություն քայլեր և գործառույթներ։ Այս տեսակետից հայ ժողովրդը պետք է ճիշտ գնահատի իրավիճակը և փայփայի հայ-ռուսական բարեկամությունը։ Մենք ներկայումս տեսնում ենք պատմական սխալների կրկնողությունը և հետևապես ահազանգում ենք այսպիսի քաղաքականության դեպքում մոտալուտ նոր կորուստների մասին։ Մենք հայտարարում ենք, որ առաջին, ՀՀ իշխանությունները Արցախի հարցի շուրջ բանակցային գործընթացը պետք է իրականացնեն բացառապես Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ, քանի որ վերջինս միակ իրական գործողությամբ փրկեց Արցախը և Սյունիքը վերջնական օկուպացիայից և հայաթափումից։ Եվ այսօր ռեդեն շարունակում է այդ գործառույթը։ Մենք դատապարտում ենք որևէ այլ ֆորմատով կամ միջնորդության բանակցային գործընթաց, այդ թվում բրյուսելյան ֆորմատում Հայաստանի մասնակցությունը։ Երկրորդը, ԱՄՆ և ԵՄ բացարձակ անգործությունը երկրորդ Արցախյան պատերազմի ընթացքում և դրանից հետո թուրք-ադրբեջանական զարթողական գործողությունների բարագայում ցույց տվեցին, որ նրանց համար գոյություն չունեն ոչ միջազգային իրավունք, ոչ հայ ժողովրդի օրինական շահեր։ Հետևապես Մինսկի ֆորմատը այլևս պետք է համարել անգործունակ արաբել ևս, որ այդ մասին հայտարարել է Ռեդեն։ Երրորդ, Հայաստանի իշխանությունների նահանջողական, անսկզբունք ու հարմարավորական դիրքորոշումները հայ-ադրբեջանական, հայ-թուրքական փոխհարաբերություններում ոչ միայն չեն պաշտպանում հայ ժողովրդի շահերը, այլ շարունակում են անդրադառնալի վնաս հասցնել դրանց։ Հայաստանի թուրությունը, Թուրքիային և Ադրբեջանի անհիմն զիջումները ոչ միայն չեն ապահովագրվում մեր պատերազմից, այլ ընդհակառակը այն մոտեցնում են։ Ոչ մի պայմանագիր, քան էլ այն բավարարի թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները, ներկայիս փուլում չի սահմանափակվելու նրանց ախորժակը Արցախի, Սյունիքի և ի վերջո ամբողջ Հայաստանի նկատմամբ։ Օր առաջ ներկայիս իշխանություններից ազատվելը ունի ճակատագրական նշանակություն հայ ժողովրդի ապագայի համար։ Միաժամանակ Հայաստանի ապագա իշխանությունները պետք է ունենան հստակ ձևավորված գաղափարախոսական տեսլական, որը ենթադրում է երկու հենասյուն, որ այն է ուժեղ Հայաստան, այդ թվում ուժեղ հայկական բանակ
և երկրորդ սերտագույն առավել ինտեգրված ռազմավարական դաշահաբերություններ Ռուսաստանի հետ։ Չորրորդ, այսօր Ուկրաինայում ծավալված համաշխարհային հակամարտության գործողություններով որոշվում է ոչ միայն նրան ուղղակի կամ անուղղակի ներգրավված երկրների, այլև Հայաստանի ճակատագիրը։ Ավելին, դրա արդյունքներից կախված է, թե ինչպիսին կլինի աշխարհը այդ համաշխարհային հակամարտության ավարտից հետո։ Հայաստանի և Արցախի կենսական շահերը պահանջում են ամենայն աջակցություն դրսևորել մեր ռազմական դաշնակից Ռուսաստանին։ Սա էլ այն բանաձևի նախագիծն է, որը ներկայացված է ձեզ հաստատման։ Խնդրեմ հարցեր, առաջարկներ։ Չկան հարցեր։ Կարող ենք հաստատել։ Չկա առաջություն։ Շատ լավ։ Երկրորդ որոշումը, որ մենք պետք է կայացնենք, հաստատել նախագահության հաշվետվությունը սունթայով թվականի առաջին կիսամյակի վերաբերյալ։ Կարող ենք տալ բավարար գնահատական և հաստատել։ Հաստատեցին։ Կարարկություն։ Գնահատականը կարաճարկեի լավ։ Լավ գնահատական, հա, և հաստատել։ Հանաձայնենք, կա առարկություն, չկա։ Եվ երրորդ որոշում, որ պետք է կայացնենք, ուրեմն 23 թվականի գարնանը, կոնկրետ ժանկետը հանձնարարենք նախագահությունը ճշգրտի, գարնանը անցկացնենք 26-րդ համագումար։ Կա առարկություն, չկա։ Ուրեմն այս երեք որոշումները կայացրեցինք, ես ուզում եմ նորից ուշադրություն դարձնեմ, որ տեղերում պետք է անպայման աջակցել մեր լրատվամիջոցների զարգացմանը, որովհետև ինֆորմացիան է ամենակարևոր զենքը, ամենակարևոր ուղերձը, որը մենք պետք է հասցնենք մեր ժողովրդին։ Սա մեկ, և երկրորդը, ուրեմն տեղեր կան, որ մենք արդեն իրականացրել ենք շարժման բջիջներ, խորհուրդներ, արտաշապն է, և այդ նկարին մասնակցել են այդ առաջի ժողովին, կազմակերպել են ավելի ճիշտ, ես ասեցի աշտարակը, Մասիսը, Չարենցավանը իհարկե, բայց տեղեր կա, որ դեռևս չեն կարել այդ գործը, և դրա համար մենք պետք է շարունակենք այդ գործընթացը, երևի թե այդ կոնֆերանսը մենք անցկացնենք օգոստոսի 29-ի և արդեն պետք է տարածվեն մեր գործողությունները նաև այլ մարզեր, այլ գյուղեր և այլ։